2019-ի 10 ամիսը հարուստ էր արտակարգ իրավիճակներով, տարին բացառիկ էր արտակարգ դեպքերի քանակով, հատկապես ակտիվ էին անտառային հրդեհները։ Նախորդ տարվա 5478 հրդեհի դեպքի փոխարեն այս տարի 8509 է գրանցվել, 911 համարն էլ 1.400.000-ից ավելի անգամ են հավաքել։ Այնում նախարարի պնդմամբ մեկ այլ կարևոր հարց է լուծվել։ Այս ամիսների ընթացքում հաջողվել է նախորդ տարիներից կուտակված վարելիքի պարտքը մարել, առաջի կարևոր գործերից մեկը։ Այսօր ասել ենք նրան, որ Հանրապետության ամենածայրամասային դրգարական ջոկատը ապահովված է անհրաժեշտ քանակով վարելիքով։ Նախարար Ցոլակյանը լուծված է համարում նաև համազգեստի հարցը։ Տարիներ շարունակ դրանք եղել են անորակ, հիմա էլ նոր, երրորդ տեսակի համազգեստ է ներդրվելու։ Հանրապետության 64 հրշեջ փրկարարական ջոկատից 32-ում էլ կատարվում է նորոգման ակտիվ աշխատանք։ Ես եղել եմ հրշեջ փրկարարական ջոկատներ, այսինքն հրշեջ փրկարարական ջոկատներ եղել է տեղեր, որտեղ անմարդկային պայմաններ են, այսպես կարելի ասել։ Չկա բաղնիկ, չկա լվացվելու հնարավորություն, չկա ջուր, չկա տուալետ, չկա այսինչ, չկա այնինչ։ Եվ այս ամեն ինչը տեսնելուց հետո մենք կարողացանք նաև կառավարության օգնությամբ լուծել այս հարցը։ Հոկտեմբերի 1-ից լուծվեց այլ հրատապ խնդիր, բարձրացավ փրկարարի աշխատավարձը։ Շարքային հրշեջ փրկարարական աշխատողները նաց աշխատավարձը կբարձրանա, այսպես ասեմ, 50%-ից Դա մյուս տեղերում բարձրացումները միջ ավելի պակասով կլինեն, և մինչև վերին օղակում արդեն ամենաբարձր օղակում 5%-ից ավել չի լինի։ Այսինքն բոլորին է բարձրացել աշխատավարձը։ Ֆելիքս Ցոլակյանի խոսքով հիմա աշխատանք է տարվում հրշեջ փրկարարներին արտոնյալ պայմաններով բնակարաններ վաճառելու ուղղությամբ։ Գաղտնիքները նախարարը շատ չի բացում, բայց խնդիրը համարում է կարևոր։ Նույնիսկ հնարավոր է, որ առանցին փրկարարներ կարողանանք մենք հասնել նրան, որ պարտավորման եղանակով ստանան փրկարարներ։ Այս տարի ԱԻՆ-ի ավտոպարկը համալրվել է 1 տասնյակից ավելի մեքենաներով, կառավարության տրամադրած գումարով էլ լրացրել են ձեռքի գործիքների բացը։ Մեքենաների նոր խմբականակ նոյեմբերին է սպասվում։ Ճապոնացի գործընկերները 22 մեքենա կբերեն Հայաստան, եւս 26-ը ռուսական կողմից կգա։ Չի բացառվում նաեւ, որ ապագայում նախարարությունը ունենա մի քանի ուղաթիռ։ Այդ հարցը կլուծվի, լուծում կստանա, ժամկետները չեմ կարող ասել, բայց ոսոր արդեն լուծվում է կառավարության միջոցով։ Մոտավորապես 4 ուղղաթիռի մասին է խոսքը։ Ուղղաթիռները փրկարարները կօգտագործեն հրդեհաշիջման և բարդ ռելիեֆներում մարդկանց տարհանման համար։ Մուշեղի Սախանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։